Արված, ոչ, սա փոխանցում էր, իսկ հիմա սա էլ էր փոխանցում, իսկ հիմա Արված! Եվ այստեղ գնդակահայտվում է դարպասում վերջապես. Այո, վերջապես գնդակահայտվում է դարպասում, ես Արված կլինի դարպասին, ոչ, խաղարկում են դեռևս Ռոդրիգո Ֆերնանդես, Արված, եւ հրաշալի գոլի հեղինակ է դառնում. 1-1 եւ 5 րոպե հիմնական ժամանակի ավարտին. Արված, գոլ, բայց